Ողջունում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ջավախցիներ։ Ուզում եմ շնորհավորել բոլորիդ գալիք նոր տարին, ցանկանալ առողջություն, հաջողություններ և իղ ձերի իկատար հածում։ Իմ սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, 2020 թվականը այնքան էլ լավ տարի չէր համայն աշխարհի մարդկության համար, ինչպես նաև մեր պետության, Վրաստան պետության մարդկության, բնակչության համար, առավել ևս մեր շրջանի բնակիչների համար, քանի որ մենք լինելով ազգությամբ հայ, մեր աչքերով տեսանք, լսեցինք ու եղանք վկա այն բանին, որ մեր ազգը բացի այս COVID հիվանդություն կոչվող համաճարակից նաև եղավ պատերազմական իրավիճակի մեջ և ունեցանք բազում զոհեր, որը որ իհարկե ես ցանկանայի, որ այդ չկրկնվեր ոչ մի անգամ, որ լիներ խաղաղություն ամբողջ աշխարհում, ինչպես նաև մեր Անդրկովկասում լինի խաղաղություն, որպես մեր ժողովուրդը լիաթոք կարողանա ապրել։ Մի անգամ ևս, իմ սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ շնորհավորել բոլորիդ, ցանկանալ, որ 21 թվականը բոլորիս համար իրոք լինի բարի տարի, հաջողությունների, մեր ցանկությունների, իհարկե բարի ցանկությունների կատարման տարի։ Ունեմ մի խնդրանք, իմ սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ, որ բոլորը ճիշտ հասկանաք ինձ, ես կուզենայի նորից հիշեցնել, որ այս վարակի պայմաններում մենք բոլորս պետք է պահպանենք այն նորմերը, որոնք որ տրվում են միջազգային կազմակերպությունների առողջապահական մարմինների կողմից, որ պահպանենք բոլոր նորմերը, որպեսզի կարողանանք հաղթահարել այս վարակի չհիվանդության տարածումը մեր շրջանում։ Իմ խնդրանքն է, մաքսիմում ձևով աշխատենք, որպեսզի նոր տարվա օրերին քչացնենք մեր այցելությունը, ինչպես բարեկամները մեկը մյուսին, այնպես էլ համագյուղացիները, հարևանները, այսինքն հնարավորին չափ կարողանանք զերծ մնալ, քչացնել մեր հանդիպումները մեկս մյուսիս հետ, որը կլինի ամենակարևոր հանգամանքներից մեկը այս էպիդեմիայի դեմ պայքարելու նպատակով։ Ես կխնդրեի, որ ճիշտ հասկանաք ինձ, քանի որ սա ոչ թե միայն իմ ցանկությունն է, այլ ես գիտեմ բոլորիս ճիշտ մտածող և ճիշտ ապրելակերպ ընտրող անձանց ցանկությունն է, որպեսզի մենք կարողանանք պայքարել այս հիվանդության դեմ։ Հնարավորություն կա, սիրելի ժողովուրդ, կարելի հեռախոսներով մեկս մյուսից շնորհավոր են, ցանկանանք լավը, բարին, ու ամենակարևորը մենք կատարած կլինենք այն բոլոր ռեկոմենդացիաները, որ տրվում են մեր պետության բժշկական մարմինների կողմից։ Շնորհակալություն շատերության համար։